Նաև ձեզ այսօր մասնակցում է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քարոզարշավին, ինչ պատճառով կասեք։ Որովհետև աջակցում եմ Նիկոլ Փաշինյանին։ Ինձ թվում է պարզ հասարակ պատճառով, սենց պատասխանեմ։ Ես իմ ազգը չեմ համարում հաստատված մարդկանց խմբեր, բոլորը իմ ազգն են։ Ես միասնականության կողմնակից եմ, բայց միանշանակ աջակցում եմ Նիկոլ Փաշինյանին։ Բարեփոխումն է, որ հատկապես ձեզ ստիպում է աջակցել Նիկոլ Փաշինյանին, ամենաշատը այսօր գնահատում եք։ Նայեք, ես չեմ հերքում այն փաստը, որ մենք ունեցանք մեծ կորուստներ։ Մենք ունեցանք ոչ թե մի մարդու ուսերին եկեք բարձենք ամբողջ բեռը, ունեցանք մեր անցած ուղու լիքը թերացումներից, սխալներից։ Մեր կորուստներից հետո մենք շարունակում ենք զարգանալ։ Ես սենց եմ մտածում, որ կորուստները ժամանակին պիտի հետ բերվի բոլորը, էս իմ տեսակետն է։ Իսկ որ նայում եմ ընդհանուր, ես էս մարդու հետ կարող եմ հիմա ներկա պահին տենամ այդ շարունակությունը։ 25 օրյա վարժական հավաքներից իջնելուց հետո ինչը որ թույլատրելի էր, մեզ պետությունը թույլ տվեց, մենք ցույց տվեցինք ու ճորիկ հատված բարձրաձայնեցինք, այսինքն լիքը փոփոխություններ կա։ Ես մի հատ հարց եմ ուզում տամ։ Տեսակ բունկերից ինչ որ հատված։ Թիվ չեմ շեշտում, ինչ եք կարծում, եթե մենք Արցախում ունենայինք գոնե 5 հատ նման բունկեր կառուցված, Արցախը լավ, կորցնել չկորցնելը չեմ ասում, կդիմակայեր ավելի հարմար մեզ համար։ Պրովոկատորները տենց հեռու մնացեք, ժողովուրդ ջան։ Ինչ հարց տաք կարամ պատասխանեմ։ Ես ապրել եմ մեր Հայաստանում, 91 թվից եմ ես ծնված, որպես մարդ։ Տեսել եմ լիքը մարդկանց, իշխանություններ էլ եմ տեսել, թերություններ էլ եմ տեսել, պլյուսներ էլ եմ տեսել։ Պրոստը մեր ժողովրդի մի հատ մաս կա, խոսքի ազատությունը ոնց որ մի քիչ ավելի սխալ է հասկանում։ Հասկանում է, որ կարելի է սադրել, հասկանում է, որ կարելի է վիրավորել։ Այսօր մենք ունենք խոսքի ազատություն, բայց եկեք կոռեկտ ու չափի մեջ պահպանենք ամեն ինչը։ Նիկոլ Փաշինյանի հետ ես այս պահին տենում եմ մեր ապագան։ Ամենայն հարգանքով բոլոր թեկնածուներին, բոլորս կարանք ունենանք տարբեր քաղաքական հայացքներ։ Իմ քաղաքական հայացքները բոլոր թեկնածուների մեջից դեպի Նիկոլ Փաշինյանը, աջակցում եմ։ Հզոր Հայաստան անպայման կունենանք։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։